Ստորեն ճիշտ հասկացանք, որ Արցախահայերի վերադարձի մասով Հայաստանի Հանրապետությունը ոչ մի քայլ չի ձեռնարկում։ Որովհետև եթե ասվում է իրենց կողմից, եթե լինի որոշում, ես չեմ հասկանում, օրինակ իրենց կողմից որոշումը ինչպես պետք է ձևակերպվի, դա ինչ ընթացք պետք է տրվի։ Այստեղ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի հիմնական առաջտանողը։ Այդ մասով նաև կա երևի թե գաղտնիք չէ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի կողմից ստեղ գլխավորող կոմիտե, որը ինչքանով որ ես եմ տեղյակ, բավական լուրջ գործ է սկսել անել, նաև դրսում հանդիպումներ շատ բարձր մակարդակով, ու սենց իմ հարցը ուրիշ է, ուղղակի այս մասով ես կուզեի իմանալ, պատրաստ եք արդյոք աջակցել իրենց, այստեղ շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության աջակցությունը։ Բայց անդրադառնամ հիմնական իմ ասելիքին, ուրեմն այն ամեն ինչ, ինչ ներկայացվեց, իմ գործընկերը շատ ճիշտ բնութագրեց, այսպես մամուլի տեսության ամփոփ նկարագրում, բայց ես այստեղ չստացա, օրինակ, ինձ կարևոր մի հատ հարցի մասին վերաբերմունք, դիրքորոշում, տեսակետ, և կփորձեմ իմ հարցի միջոցով դա որ ստանամ։ Մեր հիմնական խնդիրը, կարծում եմ, վերջին մի քանի տարիների ընթացքում հատկապես մնում է այսպես խուսափել տարբեր ուժային կենտրոնների բախման կետ դառնալուց։ Մենք հիմա հասկանում ենք աշխարհում ինչ է կատարում, այն հակամարտությունը որ կա, ու շատ մասնագետների, էքսպերտների կարծիքով ընդհանուր տեղի ունենում աշխարհակարգի փոփոխություն, վերադասավորումներ են տեղի ունենում։ Հիմա այս ամեն ինչի ֆոնին մենք ունենք տարբեր հայտարարություններ արևմտյան երկրներից, շատ անգամ մեր համար, հայերիս համար ականջահաճո, որը լավ է իհարկե, վերջին Եվրոխորհրդարանի ընդունած ռեզոլյուցիանա, օրինակ Մեծ Բրիտանիայից հնչեց նաև ձեր ասացի ֆոնին, որ ռազմավարական ինչ-որ համագործակցություն է սկսվում, և դրա ֆոնին հնչում է այսպիսի բան, որ պատրաստ ենք աջակցել Հայաստանին Ռուսաստանից եկող ինչ-որ վտանգների հետ կապված, չէ՞, կարծեմ պաշտպանության փոխնախարարներ իրենց։ Մենք իհարկե վտանգներ, սպառնալիքներ ավելի շատ ունենք Թուրքիայից ու Ադրբեջանից, և լավ է, թե մեզ փորձում են պաշտպանել, օգնել, բայց երբ որ սա հնչում է այս տեսանկյուն մեջ, սա էլ հարցերը առաջացնում։ Եվ այսպես այդ հայտարարությունները եվրոպական երկրներից, տարբեր արևմտյան երկրներից, և դրան զուգահեռ նաև Հայաստանի Հանրապետության ամենաբարձր մակարդակով հայտարարությունները, որ լսում ենք, նույն Ռուսաստանի հետ կապված, ՀԱՊԿ-ի հետ կապված, շատ-շատ հայտարարություններ, թվում է, թե արվում է լրիվ ճիշտ հակառակը, որ մեզ հենց այս բախման կետ դառնալու, իրար հակադրելու այս շահերը, որը կարծում եմ չափազանց վտանգավոր է մեր երկրի համար, և այստեղ է, որ արտաքին գործերի նախարարությունը չպիտի առաջնորդվի հանրային տրամադրություններով, այն թե վերջին հարցումները ինչ են ցույց տալիս, որ երկրի հանդեպ ինչքան կա վստահություն, այլ իրապես Հայաստանի Հանրապետության շահերից ելնի, ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերով առաջնորդվի։ Հիմա այս ամեն ինչը, որը գնալով տեսնում ենք, որ ցավոք խորանում է, բավական մտահոգիչ է, ինչքանով է տեղավորվում նույն այս կառավարության հրճակած, այսպես ասած, այդ խաղաղության խաչմերուկի կոնտեքստում ու ընդհանրապես մեր Հայաստանի Հանրապետության շահերից։ Համեցիք, պարոն նախարար։ Մի նախորդ հարցի հետ կապված և ձեր շարունակության հետ կապված ուղղակի ռեպլիկ, եթե կուզեք, հատկապես նախկին արտգործնախարար Օսկանյանի գործունեության հետ կապված, գիտեք, մենք ջանքեր գործադրեցինք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի հայությունը կարողանա մնալ Լեռնային Ղարաբաղում։ Հիմա չսատարել այդ ժամանակ այդ ջանքերը, հակառակ այդ ամեն ինչը վերացել, բնութագրել որպես դավաճանական գործունեություն և այլն, և դրանից հետո գալ և զբաղվել Լեռնային Ղարաբաղի հայերի վերադառնալու հնարավորության հեռանկարով մի քիչ ինձ վրա փարիսեցության տպավորություն աթողում, բայց ինչպես ասում են, Աստված դատավոր բոլորին և հանրություն ըստեղության դատավոր քաղաքական գործունեությանը, քաղաքական գործիչների,
Ինչ վերաբերում է այդ մյուս հարցին, հիմնական հարցին ձեր, ապա նայեք, ես կշարունակեի ձեր միտքը, աշխարհակարգը ոչ թե փոխվում է, այլ շատ վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, դիվանագետներ, իմ ասում եմ, որ այդ աշխարհակարգը այն որ գոյություն ուներ, արդեն չկա, փլուզվել է։ Եվ այդ աշխարհակարգին բնորոշ կանոնները համատարած չեն պահվում։ Մենք ըստ էության ապրում ենք մի ժամանակաշրջան, որ հուսամ իհարկե շատ արագ կավարտվի եւ նոր կանոնները կսահմանվեն, բայց մի ժամանակաշրջան, երբ որոշներին թվում է, որ ուժն է ծնում իրավունք, եւ հանրարդարության պետք է նկատել, որ որոշ դեպքերում մեզ մոտեցումը հենց լավել արդարացված է միջազգային այն կարգը, որը կոչված էր թույլ չտալու, բացարձակի չեն կարող հասցնել, այո, միշտ էլ ինչ-որ բաներ եղել են, բայց շատ կամ քիչ աշխարհակարգը և սահմանված կանոնները, նորմերը գործել են, և եթե ինչպես արտառոց խախտումներ են եղել, միջազգային հանրությունը ադեկվատ արձագանքել է, այսօր ավելի պակաս, էականորեն ավելի պակաս այդպես է, քան նախկինում եղել է, և այո, Հայաստանի Հանրապետությունն էլ իրեն գտել է, այսպես ասած, եթե կարելի այդպես ձևակերպել, այդպիսի իրավիճակում։ Հիմա, կանխատեսելով, որ հնարավոր են այդպիսի իրավիճակներ, երկրները սահմանում են, սկսում են համագործակցություններ, հիմնադրում են ռազմաքաղաքական դաշինքներ, կամ երկողմ ռազմաքաղաքական դաշինք են կնքում առանձին երկրների հետ եւ այլն։ Մենք ըստ էության Հայաստանի Հանրապետությունը արել է երկուսն էլ, մենք ունենք եւ երկող ռազմաքաղաքական դաշինք, օրինակ Ռուսաստանի դաշնության հետ, եւ մենք մաս ենք բազմակող ռազմական ալյանսի դաշինքի հապքի։ Հիմա երբ որ այդ փլուզումը տեղ ունեցել, երբ օրինակ ռազմական հարձակում ատեղ ունեցել Հայաստանի Հանրապետության վրա, մենք փորձել ենք, ինչպես եւ այսպես ասած ենթադրվում է կամ պրոտոկոլներում գրած է, փորձել ենք դիմել այն մեխանիզմներին, որոնց մաս ենք մենք, եւ տեսել ենք, եւ քիչ առաջ ես այդ թեմային անդրադարձել, եւ տեսել ենք, որ այդ մեխանիզմները չեն աշխատում ոչ արագությամբ, ոչ ամբողջ ծավալով, չեն աշխատում անգամ քաղաքական իրավիճակի, քաղաքական կմփաստի, քաղաքական արձանագրման մակարդակում անգամ։ Եվ այս պայմաններում, երբ դու տեսնում ես, որ քո միջավայրը, իրավական աշխարհակարգը չկա, հարևանությամբ կան կողմեր, որոնք առաջնորդվում են ուժները ծնում իրավունք սկզբունքով, և քո անվտանգային մեխանիզմները այլ երկրների հետ չեն աշխատում, դու պարտավոր ես ուղարկի փորձել կառավարել այդ իրավիճակը այնպես, որ այդ մարտահրավերները քեզ չոչնչացնեն, օրինակ կարգավորել հարաբերությունը կոնֆլիկտի կողմերի հետ, օրինակ գտնել նոր գործընկերներ, գտնել նոր կողմեր, որոնց այդ համագործակցությունը գոնե մի փոքր կբարձրացնի պաշտպանվածության աստիճանը։ Քիչ առաջ խոսում էր Ռոմի ստատուտի մասին, նույնիսկ Ռոմի ստատուտի վավերացումներ ուղղված այդ նպատակին, դա էլ մի իրավական մեխանիզմ է, որը շատ քիչ գնահատելու հարց է, բայց ուղղված է և կարող է ունի այդ պոտենցիալ ավելացնել անվտանգության աստիճանը։ Խոսեցի ձեր կողմից որակված մամուլի տեսության շրջանակներում, ներկայացրեցի եվրոպական միջան քաղաքացիական առաքելությունը։ Սա կարծում եմ որևէ մեկը չի կարող հերքի, որ այս առաքելության տեղակայումից հետո էականորեն լարվածությունը նվազել է, և նոր էսկալացիաների հավանականությունն էլ նվազել է։ Սա էլ 100% ձեր աշխիքա ոչ, ընդհանրապես մեր օրերում ձեր նկարագրած մեր իրականության մեջ երևի ոչինչ չի կարող 100%-անոց երաշխիք լինել, բայց քայլեր են, մեխանիզմներ են, որոնք ուղղված են այդ անվտանգության աստիճանի բարձրացմանը, կրկնում են պայմաններում, երբ քո ավանդական, քո նախատեսած, տարիներ շարունակ հույս դրած
mecanismele, ai tu arăci nefune, si este mena cu tesa cancer, poți să încerci să-mi concret bani în cate. Ai tu hapkișul de anacmenu, ai tu hrd de ierco, mena hate stați, am văzut angai în mecanisme, vor un x-ori pe ca arag, e v sahun, în tața carcherov, gorții de veni, e v mecmez, aș pamat zgain, ca hait mecanisme, ce în gorțel. E sfoci mai în schal ce m-am, e sparta vorem, e spaiman nerum, pentru el nu mecanisme. Saia, Iisusul meu vor să mălor ucian meci, voci mei când neg, voci el han ucian apa cu noroșenc. Împes ce, uramenic normal aș ha tu meci, es năsat mășat să seama text, mă le națat volor nedmet ca micog, nu? Împes ce, uramenic normal aș ha tu meci, gonez masul amenic varta guine, eu hangar smior, varcea pe pașinian, cam artur snarhar mirzian, cam AJKP fracția, înșanțe, vor să țin pohel, șergea dar țanel de pe are mult, cheval, cheval. E vrea să toți să țin problem. Ciști ha caracă. Vor pe zimeng ciști ca roana în capa gaim cu un roșfel. I s-a așat care vora, vor te harță, vor te gorțune. Am cam nerova, nu-i să am matele ci vera, merg ca cacan, ha ca să țin neriți. Ne gorțune, merg ierchi, în alaur, ca închi cam. Inclinșanțean, hei, în alcoolistie, cam ar rămas de nazuvat, smarta rabini. Hei, dar pe ca ciști când ating. Vorbesc, merg, hei, ca luțuneri pentru tocmai ciști. N-ai spus să diagnozezi ciști în jur, dar îți scvela în ranit, e for iranț, hei, ca pat, am văzut în gain mecanism, de ce n-aș hater? Să ia în buhce. Arzagang? Nah, սկզբի մասով արձագանքը իմ համար անհասկանալի էր, ինչ որ դավաճանության բանի մասին, իհարկե այդ ամեն ինչի մասին մենք մեր կարծիք ունենք ու բարձրաձայնում ենք, ուղղակի հիմա խոսքը դրա մասին չէ, ես ուրիշ հարցեր տվել չհասկացա այդ մասով չեմ արձագանքելու։ Մյուս մասով ես ու մենք դեմ չենք որևէ համագործակցության այլ երկրների, նախկինում այդ փորձը եղել է, ի վերջո նույն ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը նոր չի եղել, այսինքն դա եղել են եվրոպական երկրների հետ, բնականաբար շատ կարևոր եւ լուրջ գործընկերներ են մեր համար, բայց որևէ համագործակցություն իմ խորին համոզման վտանգավոր է, եթե դա արվում է ինչ-որ մեկի դեմ, այս դեպքում դաշնակցի, եթե իհարկե դա արվում է Թուրքիայի կամ Ադրբեջանի դեմ, իհարկե նրանք մեր ճշնամիներն են, մենք հասկանալի է, եթե այդ ամեն ինչի դեմ լինի, բայց երբ որ արվում է ուրիշ երկրի, երրորդ երկրի դեմ ռազմավարական գործընկերոջ, դա վտանգավոր է շատ լուրջ ճղի հետևանքներով, այստեղ բացարձակ ինչ որ մի երկրամետ լինելը չի, այստեղ զուտ ամենայն անկեղությամբ խոսքը Հայաստանի շահերի մասին է, մենք ունենք ցավոք աշխարհում տարբեր օրինակներ, որոնք այդ արանքում են մնացել ու ոչ մի լավ բան դուրս չի եկել դրանից, արդյոք դուք գնահատում եք այս ամեն ինչի լրջությունը ու հետևանքները ինչ կարող է լինել, հասկանում եք, դուք ասում եք, էլի հետ եք տանում նախոս, ես դրա համար ավելի ընդհանուր ասի, ես չկոնկրետացա հապկի եւ մյուս հարցերով, հասկանում եմ ինչ ասում եք, հիմքում դա եք տնում, բայց ավելի գլոբալ, նույն ես եթե գանք մեղավորներին, թե ինչի դա տենց եղավ, այստեղ շատ ասելու հարցեր կա, եթե մենք նայում ենք 18 թվի Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը, նույն նաեւ տեսնում ենք, որ այսպես ասած սխալները գոնե միակողմանի չեն եղել այդ հարաբերություններում, լավ, ես չեմ ուզում ինչ-որ ուրիշ տեղ գնալ, ու այստեղ պետք է իհարկե վերանայել, պետք է խոսալ, պետք է անկեղծ լինել բոլորի հետ, բայց երբ որ ինչ-որ համագործակցություն արվում է մեկի դեմ, սա շատ լուրջ ուրիշ բաներով աղի, գիտեք, նեղացած կնոջ բանը չպետք է լինել, որ ամուսինը դավաճանում է, ինքն էլ դրա դիմաց գնում դավաճանում է, բայց դրանից ոչի բան չի շահում, ուղղակի դառնում է փչացած կներեք էլ ժողովրդի լեզու ասած։ Անկեղծորեն, այս վերջի կտորը, այտենց բան, ձեր ասած վերջի, ասելիքից վերջի կտորը, ձեր ասած վերջի կտորից առաջացավ, չէի ուզի, բայց անկեղծորեն ցավում եմ, որ մեր կարգավիճակը այտենց եք տեսնում, և մեզ դավաճանվող կնոջն եք նմանեցնում, որը պարտավոր է համակերպվի, չգիտեմ մնացած բաներ հետ, բայց վերադառնալով բովանդակային պաշտոնական քաղաքական խոսակցությանը, ես ձեզ վստահեցնում եմ, եւ ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկի դեմ, որևէ մի ծրագրում ներգրաված չի, եւ իր հարաբերությունը չի կառուցում։
Եթե նկատի ունեք Ռուսաստանի Դաշնությունը եւ մեր հարաբերությունը խորացումը արևմուտքի հետ, կարող շատ ուղիղ ասեմ, արևմուտքի հետ, օրինակ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունը խորացումը ուղված չի եւ նպատակ չունի Ռուսաստանի Դաշնության դեմ եւ նպատակ չունի այդ հարաբերությունը չկտասնել։ Նույնիսկ նպատակ չունի հարևանների դեմ օգտագործվել։ Նպատակը միայն Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացումն է, ոչ որևէ մեկի դեմ։ Ինչ վերաբերում է հարևաններին, հարևանների հետ մեր տեսլականը հետևյալն է. Հարաբերությունների լիարժեք կարգավորում Թուրքիայի հետ, հարաբերությունների կարգավորում խաղաղության գործընթաց Ադրբեջանի հետ, կրկին ոչ մեկ